Սրճարան ռեստորանները Արաքսանն դիկետերը պետք է շտապեն, մինչև փետրվարի 20-ը հայտարություն ներկայացնեն Պեկին, որ կարողանան օգտվել շրջանառության հարկի 6% դրույքաչափից։ Եթե տնտեսվարողը հանրային սննդից բացի զբաղվում է նաև այլ գործունեությամբ, դրա համար այլևս նախկին միասնական 20%-ով չի հարկվի, այլ առանձին գործակիցներով կախված եկամտի տեսակից։ Բացի հանրային սննդի գործունեությունից, օրինակ բացի սրճարանից, նաև իրականացնում է այլ գործունեություն։ Օրինակ, կոշիկի արտադրական գործունեությամբ է զբաղվում։ Շրջանառության հարկը հանրային սննդի գործունեության մասով կհաշվարկվի 6% դրույքաչափով, կատարելով համապատասխան նվազեցումները, իսկ արդեն մյուս գործունեության տեսակի մասով, մեր օրինակում կոշիկի արտադրական գործունեությունից ստացվող եկամուտները կհարկվեն 3.5% դրույքաչափով։ Եթե տնտեսվարողը չի բավարարում շրջանառության հարկ վճարող լինելու պայմաններին, բայց ուզում է աշխատել հենց այդ դաշտում, հունվարից պետք է ներկայացնի հայտարարության առանձին ձև, նշում կատարելով, որ իր շրջանառությունը գերազանցել է 115 միլիոն դրամի շեմը։ Այս դեպքում տվյալ հարկ վճարողը կգործի շրջանառության հարկի համակարգում, սակայն եթե բացի հանրային սննդի գործունեությունից նաև այլ գործունեություն է իրականացնում, այլ եկամուտները կհարկվեն արդեն 20% դրույքաչափով և նվազեցումներ չեն կատարվում։ Հանրային սննդի ոլորտի այն ընկերությունները, որոնք օրինակ ՀԴՄ կտրոնը երրորդ անգամ չտպելու խախտման, համատեղ գործունեության պայմանագիր կնքելու կամ շրջանառությունը 115 միլիոնից մեծացնելու դեպքում նախկինում ավտոմատ ընկնում էին հարկային ընդհանուր դաշտ, հիմա կկարողանան մնալ շրջարկ վճարող միայն եթե 20-օրյա ժամկետում դիմում գրեն ներկայացնեն իրավիճակը։ Հայտարարություն ներկայացնելու դեպքում կշարունակի գործել շրջանառության հարկի համակարգում, բայց պետք է հաշվի առնել մեկ առանձնահատկություն։ Այդ պահից սկսած իր հանրային սննդի գործունեությունից տարբերվող այլ գործունեության մասով շրջանառության հարկը հաշվարկվելու է 20% դրույքաչափով։ Նոր ստեղծվող բիզնեսը 6%-անոց շրջարկից օգտվելու համար պետք է Պեկին դիմում ներկայացնի գրանցումից հետո ոչ ուշ քան 20 օրում։ Հերմինե Բաղդասարյան, լուրեր։